Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Շարունակում ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության բյուջետային հատկացումների քննարկումը, նախորդ անգամ մեր քննարկումը շատ երկար տևեց, բայց չավարտվեց, որովհետև ոլորտը շատ ծավալուն է և ընդգրկում, և մինչ այսօրվա քննարկումը մեկնարկելը, կամ ավելի ճիշտ մեր քննարկումը շարունակելը, ուզում եմ կիսվել մի դիտարկումով, որի հետ կապված իհարկե համոզված չեմ, որ ամբողջությամբ և խորությամբ եմ հասկանում խնդիրը, ուղղակի են ինչ որ ասում եմ նաև այսօրվա քննարկման համատեքստում որպես խորհելու նյութ մեզ համար և հանրության համար։ Մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ ըստ էության մեր երկիրը, հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը ծածկված է ցավոք սրտի աղբով, և աղբի տակ է գտնվում մեր երկիրը, և սա արձանագրում է, որ կարծում եմ նորություն չի պարունակում իր մեջ, բայց մի շարք Հայաստանի Հանրապետությունում նաև իմ շրջագայությունները ոչ միայն վարչապետի կարգավիճակում, այլև դրանից առաջ ինձ հանգեցնում են մի տխուր գոնե նախնական եզրակայության, որ մենք կարծես աղբի հարևանությամբ և հանգիստ, խաղաղ և հաշտ ենք ապրում։ Կարծես մի տեսակ ներդաշնակություն է ձևավորվել։ Ես անկեղծ ասած չեմ կարողանում պատկերացնել այն տեսարանը, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կանգնած են ուղղակի, զրուցում են, քննարկում են իրենց առօրյա խնդիրները և նույնիսկ նարդի են խաղում, երբեմն նույնիսկ խնջույք են կազմակերպում, և միջավայրը ամբողջությամբ պատված է աղբի մեջ։ Ես ուղղակի այս տեսարանը շատ դժվարությամբ եմ ընկալում, և պետք է հասկանալ ի վերջո սա ինչ նշանակում։ Ի վերջո գիտեք, այստեղ պարզ է, որ կա մակրո խնդիր, և այդ մակրո խնդիրը աղբի վերամշակման ռազմավարություն ունենալն է և կոնկրետ քայլեր ձեռնարկելը, և մենք այդ քննարկումները անում ենք։ Կա տեղային խնդիր, և իմ տպավորությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեղական ինքնակառավարման մարմիններից բավարար հետևողականությամբ չեն պահանջում, որպեսզի աղբի կառավարման հետ կապված կոնկրետ խնդիրներ լուծվեն։ Երևանում մենք վերջերս տեսանք աղբի ճգնաժամը, և ըստ էության տեսանք նաև այդ ճգնաժամի հաղթահարումը, կամ առնվազն տեսնում ենք։ Իհարկե Երևանը այլ դեպք է, ճիշտ է, ծավալները Երևանի մեծ են, բայց նրա բյուջեն էլ մեծ է համեմատ մյուս համայնքների։ Բայց երբ այսօր մենք տեղեկություններ ենք ստանում, որ էլի գյուղապետարաններում համատարած մենք ունենք խնդիր, երբ որ համայնքների ղեկավարներ մի շարք առնվազն բազմաթիվ գյուղապետարաններում կեղծ հաստիկների վրա կեղծ մարդկանց են աշխատանքի ընդունել և միլիոնավոր դրամներ դուրս գրել, և մյուս կողմից այդ համայնքները աղբի մեջ են, առաջին միտքը, որ գալիս է, հետևյալն է, որ եթե քաղաքացիները համայնքային նշանակության խնդիրները ձևակերպեին, այդ գյուղապետերը ժամանակ և կարողություն չէին ունենա այդ չարաշահումները թույլ տալու։ Եվ նախորդ օրը մենք խոսում էինք ջրային համակարգի վիճակի մասին, բայց եկինք խոստովանենք, որ այսօր մեր երկրում ջրային համակարգը, ջրանցքները դարել են աղբանոցներ համատարած, և դրանք գյուղերի մեջ, համայնքների մեջ, ամենաբանուկ տեղերում, էլ չեմ ասում, այսպես ասած, քաղաքից դուրս գնալու տեղերը, որտեղ ընդունված է, մենք Հայաստանում շատ ընդունված ձև են թուպ ընտանեկան խնջույքներ կազմակերպել այդ տեղերում, և ես չեմ կարողանում հասկանալ այն իրավիճակը, երբ էլի ասում եմ, բանով գերդաստանով երկար սեղանակցած
եւ այդ սեղանից աջ ու ձախ առաջ եւ հետեւ համատարած աղբե եւ կարելի է գնալ այնտեղ ուղակի նստել եւ ինչ որ մի հատ իրադարձություն նշել, կենացներ ասել, հայրենիքի մասին, ընտանիքի մասին եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ այստեղ գալիս ենք նաեւ անհատական մակարդակի խնդիրը, եւ ես չեմ տեսնում, որ մեր մոտ, մեր երկրում աղբի նկատմամբ աղբի հետ կռիվ կա, ընդհանրապես պատերազմ կա, կոնֆլիկտ կա։ Ես չեմ ասում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ավելները վերցնեն, սկսեն Հայաստանի Հանրապետությունը մաքրել։ Ես ասացի, որ մենք ունենք մակրոմակարդակ, տեղային մակարդակ եւ անհատական մակարդակ։ Բայց ես իմ արձանագրումն այն է, որ այս մակարդակներում խնդիրները մեկը մյուսի հետ անմիջականորեն կապված են։ Եթե մենք անհատական մակարդակում աղբը չհանդուրժենք, գլոբալ մակարդակում ո՞նց պիտի հանդուրժենք, տեղային մակարդակում ո՞նց պիտի հանդուրժենք։ Եվ սա կարևոր, սա ուղղակի զուտ էկոլոգիական խնդիր է, այո, սա տնտեսական խնդիր է, սա կառավարման խնդիր է, բայց սա առաջին հերթին քաղաքակրթական խնդիր է, որտեւ այդ աղբի հանդուրժող, աղբի նկատմամբ հանդուրժողականությունն է, որ Հայաստանի Հանրապետությունում հանդուրժում է կոռուպցիան, որ Հայաստանի Հանրապետությունում հանդուրժում է չարաշահումները, Հայաստանի Հանրապետությունում հանդուրժվում է, այսպես ասած, բազմաթիվ այլ ոլորտների աղբեր։ Եվ սա ուղղակի մի թեմա է, որին ես այսօր հարկ համարեցի մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել, Քավլիցի հավակնություն չունենալով մտածել կամ արձանագրել, որ ես թեման այնքան խորությամբ գիտեմ կամ ընկալում եմ, որ կարող եմ ինչ-որ եզրակացություններ անել կամ դատավճիռներ կարդալ, ես ուղղակի այս փաստի նկատմամբ հրավիրում եմ մեր բոլորիս եւ հանրության ուշադրությունը, հրավիրում եմ նաև մեր կրթական համակարգի ուշադրությունը, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետությունում մինչև այսօր շատ սովորական խնդիր է, որ կարելի ավտոմեքենայի պատուհանից բան շպրտել տարբեր ծավալների ընդվորում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում, Երևան քաղաքի կենտրոնում նայենք, ասենք եկեք նայենք ծխախոտներ ամենուր եւ համատարած գործ, միջև Հայաստանի Հանրապետության պարզա քաղաքապետարանի պատասխանատվությունն է, այդ կառավարման խնդիրները այդ մենք առանձին կքննարկենք, բայց միջև Հայաստանի Հանրապետությունում այն քաղաքացին չի ձևավորվել, որ ամեն աղբ քցողի իր պարտքն է համարում դիտողություն անելը, նկատողություն անելը, անկախ դրա հետևանքներից, այս խնդիրը միլիարդներ ներդնենք եւ այլն եւ այլն եւ այլն, էլի կանխարգելման հարցն է։ Որտեւ երբ որ կոռուպցիա է ոլորտում, մենք ասում ենք, մեր խնդիրն այն չի, որ թողենք մարդը կոռուպցիայի մեջ ներքաշվի, հետո գնանք իրան բռնենք, դատենք։ Մեր խնդիրն այն է, որ կանխարգելենք, մեխանիզմներ ստեղծենք, որ այդ ամեն ինչ տեղի չունենա, մեկը մյուսին չի բացառում։ Բայց այստեղ ամենակարևորը այս քաղաքակրթական մակարդակում այս հարցերը լուծելն է, եւ ես այսօր հարկ եմ համարում ուղղակի արձանագրել հետևյալը, որ մեր երկրում շատ երկար ժամանակ աղբի հետ ձևավորվել են ցավոք սրտի ներդաշնակ հարաբերություններ։ Աղբի հետ հարաբերություններում հաշտության մթնոլորտ է, եւ ես կարծում եմ, որ այս իրավիճակը պետք է փոխվի, առնվազն մենք աղբին Հայաստանի Հանրապետությունում պետք է պատերազմ հայտարարենք։ Ես չեմ ասում, որ այդ պատերազմը մենք բլից գրիգով կարող ենք լուծել, կամ առնվազն անհատական մակարդակում մենք այս ներքին անհանդուրժողականությունը աղբի նկատմամբ եւ աղբը որպես գործելու, ապրելու միջավայր ընդհանրապես չհանդուրժելու քաղաքական գիծ պետք է որդեգրենք, եւ ես ուղղակի ցանկացա, որ այս թեմայով մենք խոսենք, եւ հիմա եկեք միանգամից անցնենք, թե աղբի վերամշակման կամ չգիտեմ կառավարման ռազմավարական քննարկումների առ